Եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական թողարկումը ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես այսօր Արարատի մարզում մեկնարկել է Իմքայելը հանուն Արարատի մարզի բիզնես համաժողովը, որին մասնակցել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պատասխանելով հարցին, թե որն է պատճառը, որ 2018-ին հակառակ սպասումների ներդրումները շատ չնչին տոկոս են կազմել, Փաշինյանն ասել է, թե շատ դեպքերում այն, ինչ անվանել են ներդրումներ, ընդամենը օֆշորային պրոցեսներ են եղել և գործընթացներն այժմ պետք է զրոյից սկսեն։ Վարչապետը միաժամանակ վստահեցրել է, թե ճիշտ ճանապարհով են գնում առաջ, նշենք, որ ազգային վիճակագրական կոմիտեի հրապարակ աստվյալների համաձայն օտարերկրյա ներդրումներն ավելացել են, սակայն ոչ զգալի, ուղղակի ներդրումների աճը 2018-ին 4.5 միլիոն դոլար է եղել։ Եվ այսօր մեր հիմնական խնդիրը հետևյալն է, որ նախկինից եկած շատ իներցիոն գործընթացներ մեզ խանգարում են։ Տնտեսական ոլորտում այդ իներցիոն ամենակարևոր գործընթացը հետևյալն է, որ մարդիկ երբեմն չեն ուզում հավատալ իրենց տեսածին, մարդիկ երբեմն չեն ուզում հավատալ իրենց լսածին, մարդիկ շարունակում են երբեմն ունենալ համաձայնեցումների, դաբրոների կարիք, և տնտեսական որևէ ներդրման ցանկություն ունեցող մարդկանց 90 և ավելի տոկոսը ուզում է անձամբ հանդիպել և համաձայնեցնել իր գործողությունները երկրի ղեկավարի կամ երկրի ղեկավարության հետ։ Մենք իհարկե պատրաստ ենք, որովհետև դա մեր աշխատանքն է, բոլոր մարդկանց քաջալերը, բոլոր մարդկանց լսել, բայց այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ օրը ցավոք սրտի ունի 24 ժամ, շաբաթը 7 օր, ամիսը երբեմն 27, երբեմն 28, երբեմն էլ բայց մաքսիմում 31 օր։ Եվ սա է այն իներցիան, որը մեզ այսօր խանգարում է։ Մեր հիմնական ուղերձը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հետևյալն է։ Դուք ուժեղ եք և դուք կարող եք։ Հայաստանի Հանրապետությունում շատ բան է փոխվել։ Փոխվել է ամենակարևորը։ Հայաստանի Հանրապետությունը այլևս երբեք չի լինի հուսահատ։ Հայաստանի Հանրապետությունը այլևս երբեք չի լինի այնպիսին, ինչպիսին եղել է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ամենակարող է, ամենազոր է, և Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր մտքով, իր աշխատանքով, իր տաղանդով ծաղկեցնելու է իր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալություն։ 2018-ին հակառակ սպասելիքների ուղղակի ներդրումները շատ չնչին տոկոս են կազմել, ընդամենը 4.5 միլիոն դոլար, ինչի հետ է կապված, ինչի հետ է կապում այդ ներդրումների քիչ լինելը։ Դե գիտեք, որովհետև շատ դեպքերում են ինչ-որ անվանել եք ներդրումներ, ընդամենը օֆշորային պրոցեսներ են եղել, և հիմա նոր ամեն ինչ պրոցեսները պետք է զրոյից սկսեն։ Ուսադրող է, սպասում եք նոր ներդրումների։ Գիտեք ինչ, ձեզ ասեմ, ես ամսի 8-ին ասուլիսով հանդես կգամ, ես կասեմ, որ ես այստեղ էլ ասի, ես վստահ եմ, որ մենք շատ ճիշտ ճանապարհով ենք գնում և վստահ քայլերով ենք գնում առաջ։ Բիզնես համաժողովին ներկա էր նաև Սյունիքի մարզպետ Հունան Պողոսյանը, վստահեցնելով, թե իր ղեկավարած մարզում ներդրողները բավական մեծ հետաքրքրություններ ունեն և մայիսի 25-ին կայանալիք բիզնես համաժողովում արդյունքներն արդեն ակնհայտ կլինեն։ Հարցին, թե արդյոք նախկին հանրապետական մարզպետ Սուրիկ Խաչատրյանը կրկին ակտիվ է Սյունիքում, Հունան Պողոսյանն ասել է, թե տեղյակ չի անգամ, Խաչատրյանը մարզում է, թե ոչ։ Պարոն Պողոսյան, որպես նախ հիմա ոստիկան եմ ձեզ հարցնում, հետևենք ոստիկանության գործունեությանը, հիմա ինչպես կգնահատեք հեղափոխությունից հետո նրա գործունեությունը, և շատերը քննադատում են Փաշինյանի այն հայտարարությունը, որ հրանգել էր ասֆալտին փռել, զինաթափել և այլն։ Ոստիկանության աշխատանքը ես չէ, որ պետք է գնահատեմ, պետք է գնահատի ժողովուրդը, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի գնահատում եմ նորմալ։ Բիզնես համաժողովին մասնակցում էր նաև Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը, ով մեղադրվում է հեղափոխության օրերին զանգվածային անկարգություններ կազմակերպելու և դրանց ընթացքում բռնություն գործադրելու մեջ։ Համբարձումյանն այսօր էլ պնդել է մեղադրանքը չի ընդունում։ Հանրապետական քաղաքապետը ընդգծել է, նոր իշխանությունների հետ շատ լավ է աշխատում և որևէ խնդիր չունի։
Եթե հիմա կրկին փողոցս կան մարդիկ, ծեր կամ մերձավորների կամ չգիտեմ ազգականների կողմտորեք կրկին կամ դուք կմասնակցեք ծեր դպրոցին։ Նախկին դեպքերին էլ չեմ մասնակցել, բնականաբար հիմա էլ չեմ մասնակցի, բնականաբար որևիցե մեկին չեմ հորդորի նման գործողություններ կատարել։ Շնորհակալ եմ։ Այս ամենի մեջ քաղաքական ենթատեքստ տեսնում եք։ Իհարկե ոչ։ Այս ամենի մեջ քաղաքական ենթատեքստ։ Ոչ։ Դրա մասին ժողովուրդ չեմ ուզում խոսել, քաղաքական ենթատեքստ չեմ տեսնում։ Ինչն է պատճառը։ Քրական ժամանակը կգա, ձեզ խոստանում եմ, ձեզ անձամբ կասեմ ինչ ա եղել։ Հիմա դրա ժամանակը չի խոսել։ Պարոն Ամարսյան, ինչպես եք աշխատում նոր իշխանությունների։ Շատ լավ, այսօր մի անգամ արդեն պատասխանել եմ, եթե չեմ սխալվում, ժողովրդին ասացի։ Շատ լավ աշխատում եմ, որովից է խնդիր չկա, որովը խոչընդոտ չկա, ամեն ինչ նորմալ է։ Ինչ է պաշտոնավարման ավարտը շարունակելու եք պաշտոնավարել։ Երբ են ընդունումները հաջորդ։ 2 տարի հետո։ Ձեր մեղադրանք առաջադրվելուց հետո ձեր համակիրների թիվը քչացավ, ինչ որ փոփոխություն։ Կարծում եմ դուք էլ կարող եք ճշտել։ Իմ համակիրների թիվը չի քչացել, իմ համակիրները ինձ հետ են, որովևէ խնդիր չկա։ Եվ մասիսները միշտ հաստատակամ են։ Ես նոր ընտրություններին անկեղծ չեմ ուզում մասնակցեմ։ Իսկ եթե մասնակցեք, ձեր կարծիքով ունենա՞ք բավարարչապես ձայներից։ Ասում եմ, ժամանակից առաջ չգնենք, կարող է ժամանակը գա, երբ որ առաջադրվեմ, այն ժամանակ կերևա ես համակիրներ ունեմ թե չունեմ։ Ես եթե հիմա ասենք, ես վստահ եմ, որ որևէ խնդիր չեմ ունենա վերընտրվելու համար։ Ես պահին ուզում եմ ուրիշ աշխատանքով զբաղվեմ 2 տարի հետո։ Չեմ կարող ասել։ Ասվել է։ Իսկ ճնշումներ կան իշխանության կողմից։ Իշխանության կողմից որևէ ճնշում չկա եւ վստահեցնում եմ ձեզ նման խոսակցություն որևիցե անգամ չի եղել։ Եթե կլինեն մարդիկ, որ այդպես բաներ կխոսան, մի հավատացեք, որովհետեւ իշխանություններից շատ նորմալ աշխատում եմ, որովհետեւ տարբերություն չեմ էլ զգում։ Ինձ չէ, ժողովուրդ ջան, ես պահին տենց եմ մտածում, բայց կարող է ժամանակը գա եւ առաջադրվեմ, պետք չի սարքել ինչ-որ պատմություն։ Սպայկա ընկերության կալանավորված տնորեն Դավիթ Ղազարյանը 3 երեկոյան գլխավոր դատախազության որոշմամբ ազատ է արձակվել ըստ պետական եկամուտների կոմիտեի հաղորդագրության, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերացել են Ղազարյանին կալանքի տակ պահելու հիմքերը, ինչպես նաև այն, որ քրեական գործի շրջանակներում վերջինս միասնական հաշվի համարին վճարել է 1 միլիարդ դրամ գումար, որոշում է կայացվել խափանման միջոցը կալանավորումը փոխելու մասին։ Հիշեցնենք, Դավիթ Ղազարյանը կալանավորվել էր ապրիլի 8-ին, նա մեղադրվում է առանձնապես խոշոր չափի հարկ ու տուրք չվճարելու մեջ։ Ըստ պետ եկամուտների կոմիտեի, սպայկա ընկերությունը պետությանը պատճառել է ավելի քան 7 միլիարդ դրամի վնաս։ Եվ ծրագրի այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ միջազգային իրադարձություններին։ Ավիավճար Միացյալ Նահանգներում Գուանտանամոյից Ֆլորիդա ուղևորվող Boeing 737-ն անցած գիշեր վթարվել է Ջեքսոնվիլ քաղաքի մերձակայքում գտնվող ռազմաօդային բազաներից մեկի տարածքում, թրիչկու փոխարեն հայտնվելով մերձակագետում։ Ամերիկյան աղբյուրների փոխանցմամբ Boeing-ի 143 ուղևորներից 21-ը տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել, զոհեր չկան։ Ուղևորների մեծ մասը ամերիկյան բանակի զինծառայողներ էին։ Վթարն ըստ ամենայնի տեղի ունեցել եղանակային անբարենպաստ պայմանների հետևանքով։ Ֆլորիդա հյուսիսում մի քանի օր է արդեն, ինչ հորդառատ անձրևներ են տեղում։ Գազայի հատվածը վերահսկող Համաս շարժման զինյալներն այսօր առավոտյան շուրջ 90 հրթիռ են արձակել Իսրայելի հարավում գտնվող Աշկելոն քաղաքի ուղությամբ։ Իսրայելի պաշտպանության բանակի տեղեկություններով հրթիռների մեծ մասը վնասազերծվել է երկրի հակաօդային պաշտպանության ուժերի երկաթե գմբեթ համակարգի կողմից։ Իսրայելական աղբյուրների փոխանցմամբ խաղաղ բնակչության շրջանում տուժածներ գրեթե չկան, 1-15-ամյա պատանի թեթև վնասվածքներ է ստացել։ Հրթիռակոծումից մի քանի ժամ անց Իսրայելի օդուժը եւ տանկային ստորաբաժանումները հարվածներ են հասցրել Գազայի հատվածում։ Իսրայելական հարվածների հետևանքով առնվազն 1 պաղեստինցի սպանվել է։ Իրադրությունը Գազայում սրվեց ուրբաթ օրը, երբ Իսրայելի հետ սահմանի երկայնքով տեղի ունեցած բախումների ընթացքում զոհվեցին Համաս շարժման 2 զինյալներ։
Հարավային Կորեայի իշխանությունները պնդում են, որ այսօրվա առավոտյան Փենյանը փոքր հեռահարության բալիստիկ հրթիռների նոր փորձարկումներ է իրականացրել երկրի արևելյան շրջաններում։ Հետագայում պաշտոնական Սեուլը շտկել է իր նախնական պնդումները, չբացառելով, որ խոսքը ոչ թե բալիստիկ հրթիռների, այլ հրետանային արկերի մասին է, որոնք հյուսիսկորեական ստորաբաժանումների կողմից արձակվել են երկրի զինավարժարաններից մեկից, նախանշված թիրախները խոցելով արձակման վայրից 70-200 կիլոմետր հեռավորության վրա։ Հարավային Կորեայի նախագահի աշխատակազմը հանդես է եկել հատուկ հայտարարությամբ, կոչանելով Փենյանին զերծ մնալ թերակղզում իրադրության հետագա ապակայունացումից։ Եթե պարզվի, որ այսօր առավոտյան Հյուսիսային Կորեայի կողմից իրականացված գործողությունները բալիստիկ հրթիռների փորձարկումներ էին, ապա դրանք առաջինը կդառնան 2017 թվականից ի վեր։ Ուրբաթ երեկոյան Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շուրջ 1 ժամ տևած հեռահոսազրույցի ընթացքում քննարկել են երկկողմ հարաբերություններին եւ միջազգային հրատապ զարգացումներին վերաբերող մի շարք հարցեր։ Թրամփի խոսքով բանակցությունների հիմնական թեմաներից մեկը եղել է Վենեսուելայում ստեղծված կացությունը։ I had a very good talk with President Putin, probably over an hour. And we talked about many things. Venezuela was one of the topics. Վենեսուելան քննարկված խնդիրներից մեկն էր։ Ռուսաստանի նախագահը Վենեսուելայում ծավալվող իրադարձությունների միջամտելու որևէ ցանկություն չունի։ Նրա ցանկությունն այնտեղ դրական զարգացումներ տեսնելն է։ Մեր նպատակը նույնն է։ Մենք ցանկանում ենք Վենեսուելային մարդասիրական օգնություն դրամադրել։ Այսօր մարդիկ այդ երկրում սովի են մատնված, ջուրն ու սննդամթերքը բացակայում են։ Վենեսուելան ընդամենը 20 տարի առաջ աշխարհի ամենահարուստ պետություններից մեկն էր, եւ այսօր նրանք ոչ սննդամթերք ունեն իրենց քաղաքացիների համար, ոչ էլ ջուր, հայտարարում էր Թրամփը։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 18:00-ին։ Մինչ այդ ժամը։